Երևանում տեղումներից հետո ջրահեռացման համակարգի աշխատանքը ձեզ գոհացնում է։ Չէ, որովհետև ջուրը լցվում է, առվով եթում է։ Չէ, օգուտ չի տալի։ Նրանք աշխատանք չեն անում։ Հենա մեր բակը ջուրը քաշել են, բայց ջուր չի գալի։ Ծառերը չորանում է, բայց ջուր չկա։ Չեմ կարող ասել, ամբողջ քաղաքում ինչ ձև է եղել, բայց մեր թաղում սաղ նորմալ է եղել, էլի, չէ, խնդիր չենք ունեցել։ Իհարկե ոչ։ Դե ամենտեղ այդ բաներն է, պատոպները, էլի, լավ չեն աշխատում, в общем, գիտենք։ Ամեն ինչը վատ է հիմա։ Ամեն ինչ քանդում են։ Ամեն ինչ տանում են դեպի Հայաստանի վերացման։ Դե հիմա ամբողջ աշխարհում ա տենց, մենակ մեր մոտ չի դա։ Բայց խնդիրը այն է, 20 տարի է նույնն է։ Փոփոխություն ինչ է։ Չի կա։ Այդ անցյալ շաբաթ էր նորից անձրևները որ եկան, ավտոների վիճակը այդ ինչ վիճակ էր։ Այնքան ժամանակ որ գոյուղի չի գա, ոչ մի բանի չի ծառայում։ Ինձ դա չի գոհացնում արդեն մի 30 տարի, ճիշտն ասած։ Ես հիշում եմ 2000, չեմ հիշում որ թիվն էր, Սարյանով չէի կարողանում անցնել։ Կենտրոնում նորմալ է։